Peszek. Շատ լավ եք, շատ ուրախ ենք։ Սելի ամսատես, մենք ունենք շատ լավ հյուրեր, շատ հետաքրքիր, որ ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ։ Եվ այսպես ծափարություններով նրանց վերադարձը դիմավորենք, վերվարածներն են մեզ մոտ, ձեր ծափարությունները։ Հերթով ներկայացնում եմ Չպլ, Սեպու Ապիկյան, Գնյար, Արտեմ Կարապետյան, Սերոշ, Տրթատ Մակարյան, Նազար, Լևոն Մուրադյան, Չան, Վահան, Թովմասյան և Անգելինա 12 տարեկան, Մանան, Անթարամ, Վարդուի Ռուշանյան, իսկ այս ամենի ռեժիսորն է Կարեն Քոչարյանը, ձեր ծափարությունները։ Բարի երեկո ձեզ, սիրելի հյուրեր, հիմա ընտրեք ձեր մեջից ում հետ եմ խոսելու և գնանք առաջ։ Բարի երեկո, ողջույն բոլորին, ողջույնում ենք հայկական երգիծական առաջին հեռուստասերիալին, ողջույն, բարի գալուս նորից նոր եթերաշրջան, լավ ենք, ես ուրախ եմ ու գիտեմ, որ լիքը մարդ ուրախանալու է, որովհետև նորից այդ հեռուստասերիալը սկսվելու է։ Այդ շատ հետաքրքիր բան նշեցիր, հայկական առաջին երգիծական հեռուստասերիալ, այսինքն վերվարածնագիր եղել է առաջինը, հետո ինչ եղել է, դրանից հետո եղել։ Հա, դրանից առաջ էլ է եղել, բայց հենց հեռուստասերիալ առաջինը վերվարածնելն է։ Հենց հեռուստասերիալ առաջինը վերվարածնելը։ Ու հետո զգացիք, որ մոռանում են ինչ-որ մի վարքան, պետք է հիշացնել ես մարդկանց, բան որոշեցիք հետ գալ։ Հենց բան կա, հա։ Ծերունդներա փոխում են։ Չէ, հաստատ չի, հաստատ չի։ Հաստատ։ Օրինակ ես Լևոն Մուրադյանն եմ ուզում խոսեցնել։ Շնորհակալություն։ Այդ դուք առաջին անգամ եք վերվարածներում։ Ձեր դերից ասեք, ինչպես օրինակ ստացեցիք։ Չէ, հիմա իմ դերից, ասենք, ես հրավեր ստանալուց հետո ես մտածեցի, ասենք, եթե ինքը վերվարածներա, վերևի հետ կապված բան էլ է, ոչ թե վերվարածի մասին։ Հա, դուք սկզբիկ եսնեք վերջը, որտե՞ղ վարածն է։ Հա, միայն այդ վերևի, ասենք, ներքևի չի, միանգամից համաձայնությունս տվեցի, բայց ես կարծում եմ հաջողված ինքը պետք է լինի։ Ահա։ Եկեք այս գաղտնիկները չբացենք։ Բայց կա միանշանակ գաղտնիկներ կան, որոնք որ հենց սերիալի ընթացքում պարզ կդառնա։ Հասկացա։ Լևոն Մուրադյանին բոլորս հիշում ենք այն ժամանակ տես դեր կասետով, երբ որ Մխիթար Հերացի, ասենք, մեզ փոխ մաշտացա։ Չէ, չէ, չէ։ Դրանից հետո երբ որ եկա ասել։ Դրանից հետո, չէ։ Հա։ Դուք անում եք Տուտուցի Գառնեբո բան, հիշում եք այդ։ Այդ այդ այն իմ աղջիկ ժամանակներն էր, ամենալավ տարիներն էր։ Բայց չհիշենք։ Հա։ Չէ, կարելի է հիշել, կարելի է չհիշել։ Եկեք հիշենք, էլի։ Ես միշտ էլ սովորում կասետով վերևի մասով խշում էր տրեքինգով, որ դզում ենք։ Հիմա ասենք մարդ գիտեմ, որ մատը մինչև հիմա այդ կասետի մեջ տենց էլ մնացել է, էլի, ասենց պտտել է, պտտել է, ինքան է ձգվել կասետը, հետո մատը որ տարել է, ինքը չի իմացել, որ այդ կասետի հետ մատն էլ գնացել է, էլի։ Դուք մարդ գիտեք դու։ Հիմա ոնց թե մի մատն անի, երկու մատն անի, երեք մատն անի, ես մարդ գիտեմ։ Դա խնդրեմ կասեք, միացնենք մենք կենթանի տեսնենք այդ ամեն ինչը։ Այդ լեգենդար Տուտուցի Գառնեբոն։ Տուտուցի Գառնեբոդը վրանցերեն էր, չէ՞։ Որ ձեր բերանց է հետելում ես ոչ։ Էրթի Գառնեբո ամլեբո։ Եյ։ Իշոր մեկը փշակաղվավ, տեսեք դու։ Ծղալի չկարա արվակնեբո, մագնամ ձորնեբո դաջեքի գայլնվո, ռաուտխնա խոսքի եզեո, մագաց կայի լրպնեբո։ Մագաց կայի տուտուցնեբո։ Ռամազի շենգիլա ռոմիլի գլխնեբո, ազատի վարոդի գոլե կպնեբո։ Բռնեբո, դշնեբո, կտրեբո, շշտեբո, ասնեբո, հասնեբո, գառնեբո, ինձ մուդաս, կաու մարջոս անտարնեբո, ես տուտուցի վինարի, ծադի լամազի գարի, խինկալի արարի։ Ծափարություններ, շատ գեղեցիկ տողեր են։ Բայց ամենալավը, ամենալավը, որ ինձ շատ ավելի շատ բանն է, սխելի սիմինդին է ակտուալ, ասեմ։ Չէ, չէ, օրինակ ասենք, օրինակ որ ասում եմ, չէ ֆրանսերեն, չէ ասում եմ, aujourd'hui Գառնեբող, le garnier du amlet du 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 դրա վրա էր էլի։ Ես վատամ։ Դրա վրա էր գնում։ Թե դու ուրիշ ձևի գիտես, ես չգիտեմ։ Ես լավ չեմ ֆրանսերենից, դամա։ Դե դրա, եթե ֆրանսերենից լավ չես, ես կարամ ուրիշ լեզու ասեմ։ Չնես որ վրացերենից փայլում ես այս։ Լավ, լավ։ Ես կարամ մաքուր գրական հայերենով։ Այ այդի շատ մեծ կոգնի, ամել նոր։ Մի հատ դեր գար։ Չջոգելով ես կյանքից։ Վեննայր մտել Չուշոյ արվակից։ Մեկ երկու հոգի թաղերից գայն է գալիս բաղերից, նագլի մանթո արևից։ Ու սկսում եք այֆ զրից։ Լսում ես ինձ այ գարիկ։ Թե ուժ է հաբրգել ես այդ փսլինք։ Ես չեմ ջոգում քեզանից, դու մանթո ես ինձանից։
Դես դավադի դես չլը, թե չէ վիզը զոնտ կանեմ։ Իրա ճշտո մեր գայլը, ջեբի ցանեց նագանը, գյուլեց տուֆտա գարանը, կարոջի սաղ վախտեր սենց աղել։ Շուստրին հարիֆի մոտ, միշտ էլ նագլետ աղել, բա ոնց աղտեր։ Ես կան բան։ Շնորհակալություն, այս են սեքսի տակ մենք մեծացել ենք իրականում, դրա համար մեզ շատ բան մի պահանջեք։ Ծափարում ենք վերվարածների, շնորհակալություն, այսօր մեր հյուրն է Միտամին։